ասֆալտ հասկացությունը ուղիղ կապված էր ընտրությունների հետ։ Կար ընտրություն, կար ասֆալտ, չկար ընտրություն, չկար ասֆալտ։ Ընդ որում տեխնոլոգիական լուծումներ կային, հավաքովի ասֆալտ։ Փռում ես, ընտրվում ես, մնում ասֆալտը, չես ընտրվում, փաթաթում տանում ես մինչև հաջորդ ընտրություններ։ Մարդիկ մոռացել են, որ Հայաստանում ընդհանրապես տենց բան ա եղել, հասկանում եք, մոռացել են։ Այն ասֆալտը, որ մենք հիմա ուղղակի անում ենք, եթե ընտրական տրամաբանությամբ անեինք, մինչև 2082 թիվը այդ ասֆալտով կարելի էր ընտրություններ անել։ Այն գործիքը եւ լծակը, որ ընդունված ա եղել, որ կառավարությունը իր ձեռքում պահի, որ որպես լծակ օգտագործի քաղաքական նպատակներով, մենք այդ գործիքը տալիս ենք մարդկանց, մարդկանց ազատություն ենք տալիս որոշումներ կայացնելու, զարգացման օրակարգեր որդեգրելու եւ իրականացնելու համայնքի տրամաբանությամբ, իհարկե կառավարության լիազորությունները եւ գործառույթները որևէ կերպով չզիջելով։